հարգելի հայրենակիցներ, ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը և խոսքս նաև հղում են պաշտպանության նախարարության ներկայացուցիչին, ուրեմն տեսեք, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությունը հավանության է արժանացել 2007 թվականին. 2007 թվականին չկար ISIS-ը, չկար Եվրասիական տնտեսական միությունը. Ամբողջ տարածաշրջանում այլ քաղաքականություն էր տիրում, չկար հայտ քրդական պետության կողմից անկախ պետականության այս ավելի խորացված գործընթաց սկսելու վերաբերյալ. Հիմա դուք ինձ ասում եք, որ ես չեմ հասկանում պաշտպանությունից, միգուցե նեղ պաշտպանության ոլորտի մասնագետ չեմ, բայց այնուամենայնիվ հասկանում եմ, որ շուրջ 9 տարվա փաստաթուղթը, որը հավանության է արժանացել, այդ փաստաթուղթը այսօր արդիական չէ, մրցունակ չէ և չի պատասխանում այն բոլոր մարտահրավերներին, որի առջև կանգնած է Հայաստանի Հանրապետությունը և Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Հիմա այս ձեր հավանության արժանացած փաստաթղթի մեջ այդ բոլոր խնդիրները, որ գոյություն ունեն այսօր, չկան, ոչ է դրանց պատասխանները կան, որովհետև սա արդեն բավականին հին փաստաթուղթ է։ Մենք համարժեք աշխարհում տեղի ունեցող գործընթացների հետ չենք քայլում։ Հիմա բերելեք մի վարկային համաձայնագիր է, որով ուզում ենք զենք գնել։ Գիտեք, եթե Ռուսաստանի Դաշնության հետ մենք իրապես ռազմավարական գործընկերներ ենք, ապա այս զենքը կա իրոք վտանգ մեր տարածաշրջանում, այո, վտանգը տարբեր կողմերից են, այդ թվում նաև այդ ISIS-ից է, որ արդեն հրճակել է նաև Կովկասյան վիլայետ, որը սպառնում է հենց Ռուսաստանի Դաշնությանը անմիջապես։ Այս զենքը ոչ թե մեզ պետք է այսպիսի համաձայնագրի, բարկային համաձայնագրի միջոցով տրամադրեին, եթե իրապես մեր ռազմավարական դաշնակիցներ և դուք է հմուտ կառավարության ներկայացուցիչներ, ապա այս զենքը մեզ պետք է տրամադրվեր անվճար, որովհետև ռազմավարական դաշնակից Ռուսաստանի Դաշնությունը չունի մի քանի պետություններ, որտեղ կան և ռազմավազար և նաև սահմանապահ զորքեր։ Դուք շատ լավ գիտեք, թե քանի ռազմավարական գործընկեր ունի այսօր Ռուսաստանի Դաշնությունը աշխարհում։ Եվ խոսել հետո ասել, որ այսպես չէ, այնպես չէ, քաղաքականության մեջ պետք չէ խառնվի զինված ուժերը, իհարկե պետք չէ, բայց ո՞ւ էիք 2008 թվականին, որ զինված ուժերը խառնվեց քաղաքականության մեջ և պարտադիր զինվորական ծառայության մեջ գտնվող մի երիտասարդ սպանվեց մարտի 1-ին։ Այդ ժամանակ դա ո՞ւր էիք, երբ որ հրամանագիր էր ստորագրվում ներգրավելու Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը անօրինական ներգրաված են եղել քաղաքականության մեջ, իսկ այս համաձայնագիրը, որ ներկայացնում եք, սա հենց քաղաքականության մի մասն է, ոչ թե ուղղակի զինված ուժերի խնդիրն է մենակ սպասարկում։ Արտաքին պարտքի վերաբերյալ պետք է ասեմ, որ արտաքին պարտքը ոչ միայն այն թիվն է, որը այստեղ հնչեց, 4.6 միլիարդ դոլար, այլ բա մնացած երաշխիքները, որը տրամադրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, եթե դրանք գումարենք իրար, դա կկազմի շուրջ 12 միլիարդ դոլար, դա հսկայածավալ գումար է, եթե դրան էլ մենք ավելացնում ենք, որ մեր ռազմավարական դաշնակիցը մեր տնտեսական մենաշնորհները իր ձեռքում պահում է և հնարավորություն մեզ չի ընձեռնում ունենալ այլ ընտրանքներ երկաթգից Իրանի հետ, որը արդիական է, և եթե խոսում ենք պաշտպանությունից, ապա անմիջապես ունի կապ պաշտպանության հետ, այլ ընտրանքային գազադմուղ և նավթամուղ Իրանի Հանրապետությունից դեպի Եվրոպա, սա էլ անմիջական նշանակություն ունի մեր պաշտպանության հետ։ Այս ամենի հարցերի պատասխանը, որը պետք է ունենար նաև ամրագրված մեր ռազմավարական այս դոկտրինում, մենք չունենք այս պահի դրությամբ։ Հիմա բերենք, ուզում ենք 200 միլիոնով ավելացնել մեր արտաքին պարտքը։ Վաղը նորից նույն գործընթացն է տեղի ունենալու։ Մենք ընկել ենք հետևանքի հետևից։ Մենք պետք է վերացնենք բուն խնդիրը, որին միտված այս մեր կառավարությունը և ընդհանուր քաղաքական վերնախավը ոչինչ չի ձեռնարկում։ Եթե ձեռնարկած լինեինք, ապա այդ հսկայական պարտքը հեծերում չէր գոյանա։ Եվ Ռուսաստանի Դաշնության մոտեցումը կլինել այլ, որովհետև սա պետական բաժնետոմսերով ընկերություն է այդ հեծը, որը այս պահին պատկանում է Ռուսաստանի Դաշնությանը։ Այդ յուրացումը, որը տեղի է ունեցել մեր
հետ համատեղ քրորել հետապնդելի արարք է եւ երկու պետությունների իրավապահ մարմինները պետք է զբաղվեն դրա քննությամբ եւ հետ բերեն այդ գումարները, այլ ոչ թե ասեն պարտքե գոյացել Հայաստանի Հանրապետության քաղաքի քաղաքացի դու նորից պետք է մարես այդ պարտքը։ Այս ուղղությամբ պետք է մենք շարժվենք։ Հիմա լավ, բերեցիք 200 միլիոնն էլ քվեարկեք, հրավիրել են ձեզ դրա համար, թերթում գրված էր, որ բերման են ենթարկել, ասում եք, ինչ եմ վիրավորում։ Իսկ վիրավորական չէ, որ մեր անվտանգության ռազմավարության փաստաթուղթը ընդունվել է շուրջ 9 տարի առաջ։ Դուք դրա մասին փաստաթուղթ չեք բերում այստեղ, դա վիրավորական չէ։ Վիրավորական այն է, որ մենք այսօր չունենք ներգրաված արտաքին քաղաքականություն, որտեղ սպասարկվեր հայ ժողովրդի շահը։ Այսօր մենք ստորադասի պայմաններում ենք Ռուսաստանի Դաշնության հետ խոսում։ Մինչդեռ Ռուսաստանի Դաշնությունը ինքն էլ ունի կարիք իրոք ռազմավարական դաշնակցի։ Բայց մենք մեզ նախ չենք դնում ինքներս որպես ռազմավարական դաշնակից գործընկերոջ տեղ, որովհետև անընդհատ ստորադաս հիմքերից ենք հանդես գալի։ Նույն Պերմյանկովի գործում հայտարարություն արվեց այն էլ շեղելու հանրությանը, որ իբրև թե գործը փոխանցել են։ Ո՞ւմ է պետք այդ գործի փոխանցումը, ինչ ենք խափում մեր հանրությանը։ Գործը փոխանցեն կամ չփոխանցեն, որևիցե կերպ չի ազդելու արդար դատաքննության վրա, որովհետև Պերմյանկով ինչ են փոխանցելու։ Սա է մեր եւ արտաքին քաղաքականությունը եւ ընդհանրապես Ռուսաստանի Դաշնության հետ մեր հարաբերությունները։ Իհարկե ես կցանկանայի, որ մենք ունենայինք իրապես անկախ պետության քաղաքականություն։ Ես դրա կոչն եմ անում, որ դադարեցի գնացեք այնպես բանակցեք, որ Ռուսաստանի Դաշնությունը իրոք հասկանա, որ դաշնակից գործընկեր ունի, այլ ոչ թե ինչ որ մի տարածք է, որտեղ ինքը կարող է այդ տարածքը մշտապես 100 տարի թե 200 տարի առաջ դնի առևտրի սեղանին եւ անընդհատ առևտրի տիրույթում հարցեր լուծի այլ պետությունների հետ։ Վերջ ի վերջո մենք պետություն ենք, մենք պետք է մեր շահը բանեցնենք։ Ես դեմ եմ քվեարկելու, ժառանգությունը դեմ է քվեարկելու այս համաձայնան։ Հենբրունումով մոտեցեք Հրանտ Բագրատյան։